Մայր Հայաստան հուշահամալիրում շքերթով սկսվեց հաղթական օրը, մարզային և քաղաքային իշխանությունների զինվորականների կողմից ծաղկեպսակներ ու ծաղիկներ դրվեցին անհայտ զինվորի հուշարձանին։ 68 տարի առաջ մայիսի 9-ին հայքաջերը Բեռլինում պարեցին մեր ավանդական քոչարին, այսօր էլ հպարտանում ենք մեր հերոսներով։ Պատերազմների բովով անցած վետերաններն ու ազատամարտիկները հիշեցին անցած գնացած օրերը։ Ծանր օրեր ենք տեսել, կրվել ենք, եկել ենք, վիրավորվել եկել ենք։ Պատերազմի ժամանակ շատ նեղություններ քաշեցինք, բայց հիմի փառք սիրոջ է։ Եվի հեշտ պատերազմ չէր, շատ անտանելի դժվար պատերազմ էր։ Ու վերջը հաղթեցինք հենց հաղթանակով։ Մեր հերոսների հաղթանակը ըստ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի մեր ազգի բարոյական նկարագիրն է ամբողջացնում։ Հայ ժողովուրդը կարողացավ վերջապես տանել մի հաղթանակ, որը ետևով հովանդակությամբ շատ փառապանց էր, նույնը կարելի ասել մեր մյուս հաղթանակի մասին։ Անցել է կես դարից ավելի։ Մայր Հայաստան հուշահամալիր այցելող պատերազմի վետերանները ծերացել են, շատերն արդեն կյանքից հեռացել են, նրանց շաշքերը նոսրացել են, ինչը եւ ավելի է պարտավորեցնում մեզ հաղթանակի պտուղները վայելողներից, ասում է Ֆելիքս Ցոլակյանը։ Այսօր վետերանները բավականին շաշքերը նոսրացել են, եթե մենք մեր հարկանջի տուրքը, մեր վերաբերմունքը չունենք գոնե այս քիչ մնացած մարդկանց նկատմամբ, մենք մեծ սխալ գործած կլինենք հետագայում մեր սերունդների, մեր հենց երեխաների, մեր թոռների առաջ։ 85-ամյա Ազատ Պարսյանը պատերազմի դաշտ մեկնելիս 13 տարեկան է եղել, եղբոր հետ միասին են կռվել ու պայքարել հանուն հայրենիքի։ Ճյուղում համարյա թե մեզ մարդիկ չկային, մնացել են 70-80 տարեկանները, մենք ենք ճյուղի ամենագայելներ, ամենաշխատասեր մարդիկ, այն ժամանակ 13 տարեկան էին։ Ազատ Պարսյանը ամեն տարի մեծ ոգևորվածությամբ է սպասում հաղթական մայիսին, ասում է, եթե անհրաժեշտություն լինի, այսօր էլ անվարան ձեռքը զենքին կմեկնի։ Նա գալիս է հուշահամալիր մեծ պարտավորվածությամբ։ Քանի սաղեմ, ես չեմ մոռանա տանջալի օրերը, չէ որ մեր հայրերն են զոհվել, մեր եղբայրները, մեր քույրերը։ Նրա նման շատ-շատերը խոնարհվում ու ծաղիկներ են դնում այս ուշակոթողին։ 5-ամյա Մամվել Մկոյանը ապագա այն զինվորն է, ով հասկանում ու գիտակցում է մայիսյան երատոնի խորհուրդը։ Այսօր հաղթանակի օր է։ Այ ինչ գիտես հաղթանակի օրվա մասին։ Այսօր հաղթել են գերմանացիներին ու թուրքերին։ Մարգարիտ Ամինասյան, Ելենա Ավետիսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։